Նարեկացի նվագախումբը Վարդանի հետ մեկնում է համերգի եւ մեկ օր առաջ մեզանից այդ դահլիճում ելույթ է ունենում Հունաստանի ամենահզոր խումբը, իրենց ազգային խումբը, հաջորդ օրը Նարեկացի նվագախումբը էլի լեփ լեցուն դահլիճով։ Այսպիսի մենք համերգ ենք ունեցել Աթենքում, Հունաստանում։ Դահլիճում հայեր էին, թե հույներ էին նաև։ Դահլիճում։ Դահլիճի մեծամասնությունը հույներ են։ Եւ Աթենքի ամբողջ կենտրոնը Արմենիա էր կրած մեր աֆիշայի վրա, մի պարուհու կերպարով, հայուհու կերպարով, այդպեսի փիրուզագույն այդպես աֆիշաներ էին, ամբողջ քաղաքի կենտրոնը ողողված էին այդ աֆիշաներով։ Իհարկե լուրջ մարքեթինգային բան էին արել ու եւ դահլիճը լեփ լեցուն էր։ Համերգից հետո ինձ մոտեցան տեղական համայնքից մի քանի հոգի, որոնք ճանաչում էին, բա գիտես, մենք եկած էինք ձեր համերգին, բաս էինք վարձել, որպեսզի 200 հոգով գանք։ 200, ըստ երևի 200 կամ մաքսիմում 300 հոգի հայ էին եկել, բայց քանի որ դեռ ափիշ չէր, երևի բոլորը չէին եկել։ Սա այս ցավը դրսում էլ է պատել, որտեվ հստակ եմ ասում, ես մի բան փաստեմ, ուրեմն 96 թվականին Սայաթ Նովա աշուղական երգի անսամբլով մեկնել ենք Իրան համերգների, 19 համերգ ենք տվել, 19 համերգն էլ sold out է եղել։ Ունեինք 5 համերգային ծրագիր, մեկ համերգը տվել ենք Թավրիզում, մնացած 18-ը Թեհրանում ենք տվել, 18 համերգը անցել է sold out։